Տարածաշրջանը շարունակում է ցնցվել։ Շաբաթ առավոտյան միանգամից երկու երկրաշարժ է գրանցվել Թուրքիայում Սիրիայի հետ սահմանին 4.2 և 4.4 տասնորդական մագնիտուդ ուժգնությամբ։ Ցնցվել է նաև Ադրբեջանը, երկրաշարժի ուժգնությունը 3.1 տասնորդական մագնիտուդ։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն մեկնել է Դոնբաս, գերատեսչությունից հայտնում են, որ Շոյգուն այցելել է Հարևդոնեցկյան ուղությամբ տեղակայված հրամանատարական կենտրոններից մեկը, հանդիպել զինծառայողներին և նրանցից մի քանիսին շքանշանն է շնորհել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարը ռազմական գործողությունների գոտի հազվադեպ է այցելում, մինչ այդ թեժմարտերը շարունակվում են Դոնեցկի շրջանի Բախմուտ քաղաքի համար։ Ուկրաինայի իշխանությունները նշում են, որ քաղաքը գրեթե ամբողջությամբ ավերակների է վերածվել։ Արևմուտքը կաջակցի Ուկրաինային և պատժամիջոցներ կսահմանի Ռուսաստանի դեմ այնքան, որքան պետք է։ Միացյալ Նահանգների նախագահն ու Գերմանիայի կանցլերն են վերահաստատել այս դիրքորոշումը Սպիտակ տանը հանդիպման ժամանակ։ Բանակցություններից առաջ Վաշինգտոնը հայտարարել էր Կիևին ռազմական օգնության նոր $400 միլիոն փաթեթ տրամադրելու մասին։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը փետրվարին ենթարկվել է վիրահատության, հեռացվել է կրծքավանդակի շրջանում հայտնաբերված մաշկի չարորակ ուռուցքը։ Սպիտակ տան բժիշկը պնդել է, որ նախագահը հետագա բուժման կարիք չունի։ Վիրահատությունից հետո բուժզննման է ենթարկվել և բժիշկները եզրակացրել են 80-ամյա Բայդենը առողջ է և ի վիճակի կատարել ստանձնած պարտավորությունները։ Մարինե Մելիքսեթյան, Երկիրն Այսօր։